Լինում է չի լինում մի խեղճ ջաղացպան, ապրում է կիսավեր ջաղացում, ում ունեցածն էլ մի կտոր պանիր ու մի կես հաց։ Գնում է, որ ջաղացի ջուրը կապի, մեկ էլ մի գողաղվես գալիս է, որ ես հացն ու պանիրը տանի, էն էլ չի հասցնում։ Այ դու գողաղվես։ Իսեր Աստծո ինձ չսպանես։ Մի կտոր հացն ինչ է որ բարկանում ես, այս հացն ինձ տուր, ես քեզ հարուստ կդարձնեմ։ Անկեր սոված ես երևում, հարստացնելը դել պետքս չէ։ Ես խոստացել եմ և խոսքիս տերը կլինեմ։ Ասաց աղվեսը և ճանապարհ հնկավ, ինչ որ բան էր մտածել։ Չարչի, այ Չարչի, գնում եմ թագավորի մոտ, թե կուզես մի մարգարիտ տուր։ Կասեմ ես էլ Չարչին է նվեր ուղարկել, ձերդ գերազանցություն, ինքն էլ քեզ լավ աչքով մտիկ կանի։ Վերցրու աղվես եղբայր, երկուսը տար, թող եղբայրաբար ինձ վերաբերվի թագավորը։ Աղվեսն ուղևորվեց ուղիղ թագավորի պալատ։ Բարև բարի մարդիկ, ես եկել եմ հարևան երկրի Չախչախ թագավորի կողմից, խոսք եմ բերել ձեր թագավորին։ Թագավորն ապրած կենա։ Չախչախ թագավորն է ինձ ուղարկել, խնդրել է, որ մեզ կշերքը 10 տանեմ։ Իր գանձարանի մարգարիտներն է ուզում կշռի, կշերքները հերիք չեն անում։ Չախչախ թագավորն ով է։ Ինչպես թե, չեք լսել նրա մասին, որ իմանաս շատ կնեղանա, մի շատ հարուստ թագավոր է։ Դե որ այդպես է, վերցրու, տար, թող կշռի իր գանձերը։ Այս թագավորն իմանում է շատ հարուստ մարդ է ուզել տալիս է, աղվեսն էլ տանում պահում է անտառում։ Անցնում է մի քանի օր։ Չարչու տված մարգարիտները դնում է քշերքի մի անկյունում և սայլը հրելով տանում է պալատ։ Թագավորն ապրած կենա։ Չախչախ թագավորը շատ շնորհակալ է, մինչև կշռեցինք հոգիներս դուրս եկավ։ Կշերքը վերցնելիս երկու մարգարիտներն ընկնում են, և թագավորը տեսնելով զարմանում է։ Վահ, այս ինչ բան է։ Մեծ բան չէ, երևի անկյունն է մտել, չենք նկատել, միջ քավորի կտակ, թող ուրախանա։ Որ այդքան մեծահոգի մարդ է Չախչախ թագավորը, կուզեմ բարեկամս լինի, ասա, որ կնության կտամ իմ աղջկան։ Մենք էլ եղբայրություն կանենք։ Դե որ այդպես է, ես էլ քավորը կդառնամ։ Շուտ արեք, հարսանիքի պատրաստություն տեսեք, Չախչախ թագավորն է իմ փեսան դառնում։ Շուտ արա, վեր կաց, գնում ենք թագավորի աղջկան ուզենք քեզ համար։ Աղվես, դու լրիվ ես քշվել, ես ով, թագավորի աղջիկնով, դու տանելու ես ինձ փորձանքի գցես։ Սպասիր, դու էստեղ նստիր, հիմա ես կգամ։ Ուր ես գնում։ Հասեք, Չախչախ թագավորը գալիս է հարսնատես, էն էլ ավազակները վրա տվին, թալանեցին սաղ տարան։ Ճոխ նվերները, շքախումբը սաղ ջարդել են, հազիվ է փրկվել։ Թագավորն ապրած կենա, շքախումբ ուղարկիր, փեսայի դուղեկցեն, լավությունդ կհիշի միշտ։ Ու այսպես թագավորը հրամայում է արքայավայել ուղեկցեն պալատ իր փեսային։ Գնում են և ուղեկցում ես մեր ջաղացպանին իբրև Չախչախ թագավորի, հասնում պալատ։ 7 օր, 7 գիշեր հարսանիք արին։ Մեկ էլ հարսանիքի թեժ պահին աղվեսը կանգնեց ու հայտարարեց. Ուշադրություն, ժամանակն է, որ նորապսակները գնան իրենց ապարանքը։ Օժիտը բերեք։ Գժվել ես դու, ինձ որտեղից ապարանք այսքան մարդուն ուր տանեմ, ջաղաց։ Քո գործը չի։ Վեր կացեք, շքախումբը դու օժիտը հավաքի եկեք հետևիցս։ Աղվեսը բոլորի առաջն ընկած տանում է, վազելն արագացնում ու հասնում մեծ դաշտերի։ Որ ձեզ հարցնեն դաշտերն ումն եք, ասեք Չախչախ թագավորինը, վաղվանից էլ հարկ չեք տա։ Հեյ նախրապան, թե դու կուզես տարեկան հարկից ազատվես, հարցնողներին կասես, որ սա Չախչախ թագավորինն է։ Իշխան, թագավորը վրատ բարկացել է։ Զորք է հավաքել, գալիս է որ կոտորի քեզ, ունեցած չունեցած թող ու փախիր։ Այսում դաշտերն են։ Չախչախ թագավորինը։ Այսում նախիրն է ասկան շատ, Չախչախ թագավորինը։ Բարի գալուս Չախչախ թագավորի ամրոց։ Աղվեսը հենց այդպես իր երախտագիտությունն է հայտնում ջաղացպանին, դարձնելով թագավոր։ Ինքը դառնում է ամրոցի կառավարիչ, իսկ մեր Չարչի եղբորը կարգում գլխավոր գանձապահ։ Երկնքից 3 խնձոր ընկավ, մեկը դիտողին, մեկը աղվեսին, մեկն էլ բախտ բաժանողին։